ծառ տնկող մարդը երբեք ծառ չի կտրի։ Շրջակա միջավայրի նախարար Ռոմանոս Պետրոսյանը նախարարության ու ենթակա ստորաբաժանումների աշխատակիցների պարզապես մտահոգ մարդկանց հետ Հայանտար Պոակի տարածքում համապետական ծառատունկի է մասնակցում։ Այս տարվա ընթացքում արդեն երկրորդը։ Մենք առիթը բաց չենք թողնում համայնքային տարածքներում, նույնիսկ սեփական տարածքներում, պետական անտարֆոնդի նաև հողատարածքներում մեկ ավել ծառ տնկելու։ Նախարարն այս անգամ էլ է դստեր հետ մասնակցում ծառատունկին, բնության նկատմամբ փոխադարությունը դեռ մանկուց պետք է սերմանել։ Կոտայքի մարզում իմ սեփական այգում 2013 թվականին եմ այն ձեռքբերել եւ առաջին տնկիները տնկել, արդեն հասուն ծառեր են, դուստրս բազմաթիվ անգամ հետս նաեւ ջրել է եւ այս տարի արդեն առաջ անգամ բերք է տվել։ Խնձորիններ են հիմնականում։ Ամենաշատ սիրում եմ խաղողը։ Ջրում ես։ Ի տարբերություն Գառնանն իրականացված ծառատունկի, այս անգամ հիմնականում փակ արմատային համակարգով աճեցված 250 000 տնկիներ են ընտրվել 80-90% կպչողունակությամբ։ Հենց այսպես տնկին դնելով իր հողաշերտի, իր արմատական փակ համակարգի շնորհիվ տնկին 90-95% կպչողունակություն կապահովի։ Այժմ ծառազուրկ տարածքը ժամանակին խիտ անտառի մի մասն էր, տարիների ընթացքում ծառերը չորացել, կտրվել են։ Ակնկալում են, որ 5-ից 7 տարի անց այստեղ հացենու, սոճու, բուրակ կունենանք։ Այս մեր անտառային հողն է, անտառային տարածք է, եւ որտեղ ջուրը մոտիկ է գտնվում, մենք հիմի փակ արմատային մեխանիզմով տնկում ենք եւ 22 թվականի հուլիս ամսին արդեն շոգ արևի ժամանակ ջրելու ենք 1 կամ 2 անգամ։ Տնկում են հատուկ ծառատեսակներ, որոնք հաճախ ջրելու կարիք չկա։ Արջևում ձմեռ է, իսկ Գառնանն էլ ծնհալներն ու անձրևները կօգնեն, կջրեն ամռանը։ Տնկվում է 70 հեկտար տարածքի վրա ամբողջ Հայաստանի հանրապետությունը, որը կազմում է շուրջ 210,000 տնկի։ Բոլորը մեր անտառային հողերի վրա են եւ բոլորը տնկվելու են, խնամվելու են եւ պահպանվելու են։ Տարվա ընթացքում 4 անգամ խնամք են նախատեսում, չկպած ծառերն էլ նոր տնկիներով կփոխարինեն։ Աշնանային ծառատունկը 10 միլիոն ծառ նախաձեռնության շրջանակում է։ Փարիզյան համաձայնագրով մեր երկիրը ստանձնել է պարտավորություն մինչեւ 2050 թվականը կրկնապատկել երկրի անտառապատ տարածքները։ Սա խիստ հրամայական է նույնիսկ պետական քաղաքականության առումով անտարածած տարածքների բազմապատկման խիստ անհրաժեշտությունը։ Շրջակա միջավայրի նախարարությունում վստահ հայտարարում են, մոտենում են 10 միլիոն ծառ նախաձեռնության առաջին 1 միլիոնին։